Բարի երեկ, Խոսքի իրավունքն է հայկական երկրորդ հեռուստահալիքի եթերում, այսօր այժմին հյուրընկալել ենք Արամ Նավասարդյանին, Gallup International Association-ի հայաստանյան ներկայացուցչության տնօրենին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք հարցազրույցին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հյուրընկալելու։ ԿՊԻ-ն-ը ձեր վերջերս իրականացրած հարցման վստահում է քաղաքացիների ընդամենը 13.3%-ը։ Ասացեք, խնդրեմ, արդյոք սա վատ ցուցանիշ է ԿՊԻ համար եւ առասարակական ուժի համար, ինչի մասին է վկայում այս թիվը եւ ինչ է հետեւում սովորաբար նման ցածր վարկանիշի պարագայում, եթե սա կարելի է համարել ցածր վարկանիշ։ Վստահաբար դա դրական ցուցանիշ չի, պարոն Գևորգյանը, եւ եթե մենք հիշենք քաղաքացական պայմանագրի կուսակցության ռեյտինգը քաղաքական 18, 19 թվականներին, հա 20 թվականների առաջի կեսին, ապա կարելի ասել, որ նրանց ռեյտինգը դրամատիկորեն նվազել է, եւ անգամ երբ որ նրանք մոտ 2-3 ամիս առաջ ցուցանիշը մոտ 20% էր, եւս կարելի էր խոսալ, որ նրանց ցուցանիշը ապրել է մեծ անկում։ Այստեղ ուրիշ հարց կա, այո, իշխող կուսակցությունը ամեն դեպքում ունենում է մոտավորապես 10% բուստ, հա, 10% հավելյալ ձայներ, իհարկե, որ գրեթե բոլոր պետական ծառայողները, չասենք բոլոր, գրեթե բոլոր պետական ծառայողները, ուժային կառույցները, հա, իրենք հակված են ասել, որ իրենք քվեարկելու են իշխող ուժի կողմը, եւ պարտադիր չի, որ եթե իշխանության չլինի քաղաքացական պայմանագիր, նրանց ռեյտինգը կմնա 13.3%։ Վստահաբար կարող եմ ասել, որ առնվազն կկիսվի այդ ցուցանիշը։ Բայց հիմա մենք արձանագրել ենք այն, ինչ որ կա, այստեղ ես ավելի կշեշտադրեի ուրիշ խնդիր, որը ավելի կարևոր է, ես կարծում եմ, այն է, որ մնացած այլ կուսակցությունները համատած անգամ այս ցածր ցուցանիշի ունեն բավականին ցածր ռեյտինգներ։ Հետևաբար, այո, մենք կարող ենք արձանագրել, որ քաղաքացիական պայմանագրի ռեյտինգը շատ է նվազել եւ 13.3%-ը շատ ցածր ցուցանիշ է իշխող կուսակցության համար, բայց մենք նաեւ պետք է արձանագրենք եւ ֆիքսենք, որ բոլոր այլ քաղաքական դաշտում ներկա քաղաքական կուսակցությունները ունեն անկաններով ցածր ցուցանիշ։ Սա ես ավելի շատ կարևորի։ Հաջորդ հարցը վերաբերել է Նիկոլ Փաշինյանի մամուլի ասուլիսին, ըստ որի հարցվածների 65%-ը փաստորեն հետևել է նրա ասուլիսին, ինձ թվում է, որ մարդիկ անտարբեր են։ Հետևել է, նայեք, հետևել է, բան։ Ինչ են շանկում այս ցուցանիշը, վստահություն, հա։ Չեմ ասի, որ դա վստահություն է, դա ուղղակի արձանագրում են, քանի տոկոս է մեր քաղաքացիների հետևել են, որ ինչի նշանակ, որ 5 ժամն էլ հետևել են, հա, Փաշինյանի կամ միանվագ, ասենք, ուրեմն ես ինքս 3-4 կտորով եմ կարողացել լսել եւ արձանագրել որոշակի ինչ որ հարցեր, որը բարձրացավել է այնտեղ, բայց այո, ճիշտ եք ասում, 65%-ը հետևել է, բայց երբ որ այդ հետևողներին, հա, 65%-ին հարցնում ենք, իսկ վստահում եք Նիկոլ Փաշինյանի կողմից տրված պատասխաններին եւ տեղեկատվությանը, այստեղ մենք ունենք շատ տխուր պատկեր, մոտ 67%-ը նշել է, որ չի վստահում Նիկոլ Փաշինյանի կողմից հնչեցած տեղեկատվությանը, եւ եթե մենք անդրադառնանք այն մարդկանց թվին, թե ովքեր են լիովին վստահում Նիկոլ Փաշինյանին, ապա միայն 16.1%-ը նշել, որ վստահում է, այդ լսած, ովքեր 65%-ը, ովքեր որ լսել են, միայն 16.1%-ը նշել, որ վստահում են Նիկոլ Փաշինյանի։ Դա հարցվածների 16.5%-ն է, թե այդ 65-ից հաշված, 65, եթե ընդհանուր հարցվածներից նայենք, միգուցե մոտ 13%-ը կարող է գա, այն երևի այն ցուցանիշն է, որը մենք արձանագրել ենք, թե ովքեր են։ Ես ձեզ հասկացա։ 43.9%-ը քաղ բանտարկյալ է համարում Արմեն Աշոտյանին, ըստ ձեր հարցումի։ Էլի քաղ բանտարկյալներ ունենք, որոնց մասին այդպիսին է։ Այո, 43.44%-ը այս շրջապատում նշել է։ Անկեղծ ասած, ինձ մի քիչ պարզ չէ հարցման ընթացքում սա պարզելու իմաստը կամ նպատակը։ Ասենք, մենք միջև այդ հարցը տալը, պարոն Գևորգյան, նա հարցրել ենք, ինչ է կարծում, արդյոք Հայաստանում ներկա պահին կան քաղ բանտարկյալներ։ Այդտեղից է սկսել։ Եվ 47.2%-ը այս շրջափուլում պատասխանել են, որ այո, Հայաստանում կան քաղ բանտարկյալներ։ Սա, կարծում եմ, ահավոր ցուցանիշ է, հաշվի առնելով այն հանգամանքը, նաև հաշվի առնելով, որ իշխող ուժը պնդում է տարբեր հարթակներում, որ մենք հանդիսանում ենք ժողովրդավարության բաստիոն, հա։
ժողովրդական զարգացում բաստիոնում երբևիցե չի կարող 47%-ը չի կարող համարել, հա, կան քաղ բանտարկյալներ, հա, վստահաբար նրանց կարծիքը ձևավորվել է ինչ որ քայլերից, ինչ որ փաստերից, հա, եւ այդ այն մարդկանց մարտիկ ովքեր որ ասել են որ կան քաղ բանտարկյալներ, մենք խնդրել ենք ճշտել թե ովքեր են ըստ ձեզ այդ քաղ բանտարկյալները, եւ նրանցից 44%-ը մոտ նշել են Արմեն Աշոտյան, ՀՀԿ փոխնախագահ, մոտ 24%-ը նշել են Արտակ Գալստյան, հանրային ձայն կուսակցության նախագահ, եւ 24.5%-ը նշել են, որ դա Մամիկոն Ասլանյանն է, եւ կան այլ տարբերակներ նշած, բայց առաջին երյակը, այսպես ասած, ոչ լավ երյակ, հա, այսինքն ոչ լավ իմաստով երյակ, այս երեքն են՝ Արմեն Աշոտյան, Արտակ Գալստյան եւ Մամիկոն Ասլանյանը։ Սա կարծում եմ երբևիցե Հայաստանում արձանագրված ամենավատ ցուցանիշն է։ Մենք եւս տարբեր ժամտարիների ընթացքում, վերջի 10 տարիների ընթացքում ունեցել ենք հարցումներ իրականացված, ու վերջինը, ասեմ, մոտավոր թվեր եմ հիշում, ասենք կարող մի քանի տոկոս այս կամ այն կողմ լինի, 20 թվականին, եթե ես չեմ սխալվում, հունիսին մեր իրականացած հարցման ժամանակ մենք հարցրել ենք կան արդյոք քաղ բանտարկյան, այն ժամանակ մոտ 20%-ից էին աշխում, ասեմ, քաղ բանտարկյալ, եւ այն ժամանակ առաջի տեղում որպես քաղ բանտարկյալ նշվել էր Ռոբերտ Քոչարյանը։ Բայց ելեմ ասում, եթե որ թվերը համատում ենք, հա, քանի տոկոսն է կարծում որ կան քաղ բանտարկյալներ, մենք տեսնում ենք որ կա աճ։ Իհարկե դա կապված է նաեւ դեպի իշխող ուժը վստահությունը, որտեղ այն ժամանակ այդ շրջափուլում 55%-ը հասել էին, դա 2020 թվականի հունիսներ, այսինքն միջև պատերազմը, 55%-ը ասել են, որ քվիարկեն եւս մեկ անգամ քաղաքացական պայմանագիր կուսակցեն, բայց այդ պարագայում մոտ 20%-ը ասել են, որ կա կարգադրական։ Հիմա տեսնում ենք, հա, որ ինչպեսի փոփոխություն, մոտ 13%-ն է մնացել վստահություն դեպի իշխող ուժ, եւ այն մարդկանց քանակը, ովքեր ասում են, որ Հայաստանում կան քաղաքադրականներ, աճել է գրեթե 50%-ի։ Ինչը շատ ված ցուցանիշ։ Շատ լավ։ Ըստ ձեզ ներկա պահին, որոնք էլ մեր պետության արժեք կանգնած ամենակարևոր երեք խնդիրները հարցին, կարող ենք համարել, որ հուսադրող պատկեր են արտացոլել մեր համակարգացիները։ Ճիշտ ասած չէ, 2020 թվականի ապրիլ պատերազմից հետո ցավոք սրտի մեր մոտ այդ պարադիգման խնդիրների լիովին փոփոխվել է։ Բայց այն որ գիտակցում են արդեն մեր համակարգացիները, որ մենք ունենք լրջագույն մարտահրավերներ, դա հուսադրող։ Դա հուսադրող է, բայց որ նայեք, հիմնախնդիրն է, որ մենք բարձրացնում ենք, հա, վեր ենք անում, դա նրա համար չի, որ մենք բարբերաբար այդ հիմնախնդիրները նույնապես արձանագրենք։ Դա նրա համար է, որ նաև պետությունը, իշխանությունները ականջալու լինի հետ ամոթիները լուծել, բայց տեսնում ենք, որ անգամ այս շրջափուլի ժամանակ առաջի 4 տեղը գրանցած հիմնախնդիրները դա այսպես թե այնպես կապված են անվտանգության հետ, հա, եթե թույլտակ նշեմ 32.4%-ը նշել է դա պատերազմի վտանգ որպես հիմնախնդիր, 30.7%-ը նշել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր, 30.4%-ը նշել է սահմանների հստակեցման խնդիր, եւ չկնայ 27.8%-ը նշել սահմանների հստակեցման խնդիր, եւ անվտանգության հետ կապված խնդիրներ 30.4%, այսինքն առաջի 4 խնդիրները, որոնք բարձրացնում են, առաջին 4 տեղ գրաված այդ խնդիրները, նրանք այսպես թե այնպես կապված են անվտանգության հետ։ 32.4 գումարած 37 գումարած 27, մենք չենք կարող այստեղ գումարենք, քանի որ անվտանգության մի քանի պատասխան, մի քանի պատասխան ենք, ասենք այսինքն multiple choice-ի մի քանի պատասխան, մենք այստեղ չենք գումարում, բայց առաջնահերթությունները որպես խնդիրների բոլորը այդ մի ուղղությամբ են։ Այո, շատ լավ։ Այն որ Արցախի բնակչության ազգային փոքրամասնության կարգավիճակի տրամադրման նա Ադրբեջանի կազմում մեր համակարգացիների 90-ից ավելի տոկոսը դեմ է, դա ըստիս շատ լավ է։ Այդ դեպքում ինչու՞ է խնդիրը, կարող եք ասել, որ իր կամքը գործնականում չի արտահայտում այդ նույն քաղաքացին։ Դուք ճիշտ եք բարձրացնում, 94.4%-ը մեր հարցվածներին նշել է, որ չի տեսնում, չի պատկերացնում Ադրբեջանի բնակչությանը որպես փոքրամասնություն Ադրբեջանի, Արցախի բնակչությանը Ադրբեջանի կազմում որպես փոքրամասնություն։ Ի պատասխան ձեր հարցին, իսկ ինչու է դա չի դրսևորվում դրսում, հա, փողոցներում, նայեք, ցանկացած այդպիսի գործողություններ պետք է ուղղորդվեն քաղաքական կուսակցությունների կողմից,
քաղաքական գործիչների կողմից, հա, լիդերների կողմից։ Այո, այդ դժգոհությունը կա։ Ինչի է այդ դժգոհությունը չի կոնվերտացվում քաղաքական պայքարի, ես ճիշտորեն չեմ կարող պատասխանել, դա այդ հարցը պետք է ուղղեք քաղաքական գործիչներին, կուսակցություններին եւ այն մարդկանց, ովքեր փորձագետ են այդ ոլորտում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հա, մեկ հարց էլ այս հարցումից, ինչի է այսպիսի էքստրավագանտ վերնագիր դրել հարցմանը Բադրիջանի հաջորդ կանգառը, ինչով էր պայմանավորված։ Նայ, քանի որ այդ Բադրիջանի թեման բավականին շատ արծացվեց եւ ուղղացվեց այս անվտանգային իրավիճակի ֆոնին, հա, մենք փորձեցինք որոշակի ալեգորիա անենք եւ ներկայացնենք այս անունը։ Իզումինկա այդ փորձը հավատալի։ Ես միշտ ասել եմ, որ համանունները մեր պրեզենտացիաները ինք կոմից են։ Այսպես ասած, դուք եք հեղինակը։ Այո, ես եմ հեղինակը եւ այո, մենք պատկերել ենք այստեղ Բադրջան մարդու ձեռքում եւ նշել ենք, որ Բադրջանի հաջորդ կանգառը։ Թե հաջորդ կանգառը որը կլինի կամ որն է սովորաբար լինում, դա թողնում մեր ֆանտազիաներին, մեր հերոսաբիտոնին։ Շատ լավ։ Հիմա այսօրվա հարցմանը, այսօր Երևանի ավականու ընտրությունների մասով էր ձեր հարցման տվյալների հրապարակումը, այսպիսի մի հարց, սրանք ավելի շուտ քաղաքային թե քաղաքական ընտրություններ են։ Շատ լավ հարց է, մենք նմանատիպ հարց ունենք։ Ձեզ համար Երևանի քաղաքապետի պաշտոնը քաղաքական պաշտոն է, թե Երևանի կառավարչի մենեջերի պաշտոն է։ Այս վերջի շրջափուլի հարցումները, տվյալները ասեմ, 48.5%-ը կարծում է, որ սա Երևանի կառավարչի ընտրություններ են, 41.5%-ը նշում է, որ սա քաղաքական պաշտոն է ավելի շուտ, ամեն դեպքում կառավարչի այդ ցուցանիշը որպես ավելի բարձր է, եւ 10%-ը դժվարացել է այս հարցին պատասխան, ինչը կարծում եմ նորմալ է այս ժամանակահատվածի համար։ Հիմա բուն հարցման մեկ այլ բաղկացուցչին, Երևանի արչեվ կանգնած ամենակարևոր խնդիրների մեջ որն են համարում գեր կարևորը մեր համակարգացիները, այս ասենք։ Մենք այստեղ երկու տարվա ցուցանիշ ունենք, եւ 2022 թվականին իրականաց եւ 23 թվականին ես վերջին մեր հետազոտությունը, ու առաջնային այդ խնդիրները նշեմ եւ փոփոխությունները որպեսի տեսնենք։ Ամենաբարձր ցուցանիշը այդ առումով գրանցել է 33 որպես հիմնախնդիր, 33.4%-ը աղբանության խնդիր է։ Մենք բոլորս էլ գիտենք, որ վերջի այս 2 կամ 1 ամսվա ընթացքում այդ խնդիրը արկա է։ Ընդ որում, երբ որ համատում ենք 2022 թվականին ցուցանիշին, մենք տեսնում ենք, որ բավականին մեծ աճ, այն ժամանակ միայն 25% էր նշել որպես հիմնախնդիր, հիմա ունենք 33.4%։ Հասարակական տրանսպորտի հետ կապված ունենք այլ պատկեր, 2022 թվականին 37%-ը նշել են որպես հիմնախնդիր, հիմա արդեն 29%, այսինքն մոտ 8%-ով է։ Դե նոր ավտոբուսներ, տրոլեյբուսներ են մտել։ Այսինքն արձագանքը փոփոխությունները երևում է, թե բացասական, թե դրական։ Ունենք եւս բացասական տենդենսներ, բնապահպանական խնդիրներ եւ էկոլոգիայի մասով 2022 թվականին եղել է 10.9%, հիմա այդ խնդիրը նշել են 17.9%-ը։ Այսինքն աճ են գրանցը։ Եվ եւս որպես աճ, գրեթե 2.5 անգամ, 3 անգամ, դա 2022 թվականին ճանապարհների վատ վիճակ խցանումներ եղել է 3.9%, ցուցանիշը հիմա է ցուցանիշը 10.5%-ը։ Նշեմ, բոլորս գիտենք քաղաքում հականատես լինում ենք, ինչ է կատարվում։ Դե հիմա ինչ որ նաեւ խողովակաշարեր են անցկացնում տարբեր մասերում եւ այլն, խցանումները ավելացել են։ Հասարակ քաղաքացու համար տարբերություն չկա, դա խողովակաշարը ճանապարհը պարզապես խցանում է, հա։ Արդարության մասով ինչ են ասում մեր համակարգացիները, ինչ են տեսնում մեր համակարգացիները, կա հավատ, որ ընտրությունները արդար են լինելու, թե ոչ։ Սպասումները այդքան էլ լավ չեն, ճիշտ ասած, ըստ ձեզ սեպտեմբերի 17-ին Երևանի ավականու ընտրությունները կլինեն արդար։ 16.1%-ը նշել է, որ միանշանակ այո։ Ավելի շուտ այո նշել է 20.9%-ը եւ բացական դիտում ավելի շուտ ոչ 19.5%-ն նշել եւ 32.1%-ն նշել, որ միանշանակ ոչ, այսինքն հա, այսինքն գերակշումը բացասական է։ 52.53%-ը գրեթե ասում է, որ չեմ վստահում առաջիկա ընտրությունների արդար եւ տապանցի գինելու հանգամանքին, սա կարեւոր ցուցանիշ է ներում, պարոն Գևորգյան։ Ես կարծում եմ բոլոր մասնակցող ուժերը պարտավորեն անել ամեն ինչ, որպեսզի այս ցուցանիշը փոփոխվի։ Իշխող ուժի կողմից պետք է
կազմակերպի թափանցիկ և վստահելի ընտրություններ կազմակերպել և իրականացնել մասով, ընդդիմության մասով կարծում եմ պետք է ի գործ դրվեն բոլոր այն հնարավոր վերահսկողական լծակները, որոնք հասու են իրենց, որպեսզի այդ ընտրությունները լինեն հնարավորինս արդար և վստահելի։ Այն որ ԿՊ-ն ամենաշատն է հավաքել իր թեկնածուով հարցվածների մոտ 93%, դա շատ վատ է, թե լավ է։ Ես չեմ ուզենա հիմա ասել դա շատ վատ է, թե շատ լավ է, ամեն դեպքում սա սաղմնային վիճակում պատկերն է, որը որ արկա է միջև անգամ դիմումները ներկայացնել, որովհետև եթե ես չեմ սխալ, ընդ որում շատ կարևոր է պարոն Գևորգյան նշել, որ այս հարցումները մենք իրականացրել ենք 27-ից օգոստոսի 5-ին գա ժամանակահատվածում, երբ որ ոչ մի առաջադրում օֆիցիալ չի եղել, եւ անգամ Մարությանի եւ Անդրանիկ Թևանյանի կոմից հայտարարությունները, որոնք մասնակցել են, դրանից հետո են եղել։ Այս հարցումից հետո, սա եկեք ֆիքսենք, հա։ Եվ պատկերը, այո, 9.3%-ը նշել է, որ քաղաքացական պայմանագիր Տիրան Ավինյան, 3.7%-ը նշել է Հայկ Մարության, Հայաստան Դաշինք 2.8%-ը նշել է, Հայաստանի Եվրոպական Կուսակցություն և Սոցիալ-դեմոկրատ Հնչակական Կուսակցություն կոմից առաջադրված Կարեն Սարգսյանը 2.2%, Ապրելու Երկիր Մանեթ Անդրյան 2.2%, Լուսավոր Հայաստան Դավիթ Խաժակյան 2%, Հանրային Ձայն Կուսակցություն Արտակ Գալստյան 1.4%, Հայաստանի Հանրապետական Կուսակցություն 1.2%, Հաղթանակ Կուսակցություն Վիկտոր Մարտակյան 1.1%, ունենք նաև Հանրապետություն Կուսակցություն Արտակ Զեյնալյան 0.9%, և Ուժը Հայրենյանց Կուսակցություն Նատալիա Ռոտենբերգ 0.7%, և նաև Միացյալ Հայաստան Կուսակցություն Երևան Թարվերձյան 0.7%։ Նայեք, ես ուզում եմ շատ հստակվեցնել, որովհետև արդեն մոտ 1 ժամ է անցել մեր ներկայացած պատկերից, արդեն կան զանգեր և հորդորներ, որ կարող է դիցուք, հա, Ուժը Հայրենյանց Կուսակցության կոմից չլինի Նատալիա Ռոտենբերգը, դա մենք կիմանանք այն պահին, երբ որ կլինի դիմումը և կլինի հաստատումը ԿՀ-ի կոմից, հիմա հարուցան մեջ, հա, մեդիա հարթակներում կա մի շարք հրապարակումներ, որտեղ որ Ուժը Հայրենյանց Կուսակցությունը առաջադրելու է Նատալիա Ռոտենբերգին։ Եվ հետևաբար մարդիկ, մենք չենք առաջարկում թեկնածուների անուններ, որպեսզի մարդիկ ընտրեն։ Մենք հարցը հնչում է այդպես. Որ կուսակցության եք պատրաստում քվեարկել 2023 թվականի սեպտեմբերի 17-ին Երևանի քաղաքի ավականու ընտրություններին։ Հետևաբար մարդիկ իրենք են բարձրաձայնում և ասում, ուղղակի դիլինում են դեպքեր, օրինակի համար, որոնք ասում են կամ կուսակցության անունը, օրինակ քաղաքացական պայմանագիր, կամ ասում են Տիգրան Ավինյան։ Այս պարագայում մենք այդ թվերը գումարում ենք իրար և ներկայացնում ենք այդ ձև պատկերը։ Շատ կարևոր է շեշտել, այն թվերը ես տվեցի, որ 19.2%-ը նշել է, որ չի մասնակցել ընտրություններին, ոչ մեկին նշել է 11%-ը, և դժվարացել է պատասխանը 33.4%։ Նա հանրագումարում մոտ ավելի քանի տոկոս է կազմում այդ 3 ցուցանիշը։ Դու ասես, ասեմ, ես ուրիշ ցուցանիշ ասեմ, այն կուսակցությունները, որոնք նշվել են, ընդհանուր գումարը մոտ 20%-ը, մնացած 80%-ը մոտ 80%-ը ազատ դաշտ է պայքարի համար։ Շնորհակալ եմ։ Մաղթում եմ բոլոր դիմաց և գրանցված կուսակցություններ, մաղթում եմ հաղթանակը։ Շնորհակալ եմ շատ։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքից օգտվեց Արամ Նավասարդյանը, Gallup International Association-ի հայաստանյան ներկայացուցչության տնօրենը, մենք կհանդիպենք, ցտեսություն։ Ամեն օր, օրվա ամենակարևորից, առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։